Kristallayın hamovcur patmakan ahpürits. Սիրելի հայրենակիցներ, հարգելի խորհրդարան, իրականում որոշել էի խոսել այլ բանի մասին, մասնավորապես այսօր օրվա առաջին կեսին այս դահլիճում տեղի ունեցած քննարկման դրա էության բովանդակության մասին, բայց վերջին 2-3 ելույթները իրականում ստիպեցին վերանայել. Մասնավորապես, ինչպես նշեցի իմ գործընկեր պարոն Սաղաթելյանը, ներկայի եւ նախկինի դիսկուրսի մեջ մոլորված իշխանությունը անընդհատ փորձում է նշանակել մեղավորներ։ Մեղավորների փնտրտուքը շարունակական գործընթաց է։ Բոլոր սխալներում, ցանկացած մատնանշած սխալի մեջ նորից էլի գնում են նախկինների ժամանակ նախկինների սխալները։ Բացարձակ ցանկություն չեմ ունեցել եւ հիմա էլ չունեմ արդարացնելու նախկինուն թույլ տված որևէ սխալ։ Այո, սխալներ եղել են, այո, եղել են կոպիտ սխալներ, այո, եղել են սխալներ նաեւ շատ ավելի կարևոր կադրային քաղաքականության հարցում։ Եղել են սխալներ, որ պաշտպանության փոխնախարարի թիկունքի ղեկավարի պաշտոնը վստահվել է մի այդպիսի մարդու։ Սխալ է եղել, այո, որը չէր կարելի անել։ Սխալները բազմաթիվ են։ Խոսում եք նախկինների մասին։ Դուք ձեր կազմը նայել եք, նախկին հանրապետական, նախկին դաշնակցական, նախկին Բարգավաճ Հայաստան, նախկին կոմունիստ, նախկին օլիգարխ, նախկին, հիմա այդ որ նախկինները սկսենք թվարկել, գիտեք ուր կհասնենք միջև։ Նախկին ԼՀԿ, Լուսավոր Հայաստան կուսակցություն։ Հիմա նախկին ո՞վ է, մենք թե դուք։ Ավելի նախկին երբևէ եղել է այս երկրում, քան դուք եք։ Միա տեսեք այսօրվա արդյունքով կոնկրետ, ասում է 2002 թվականի Մեղրին հանձնել էին, բայց հիմա Մեղրին որտեղ է։ Լավ, ով էր խանգարում Մեղրին ձեր կողմից հիպոթետիկ հանձնողին, որ նա չխաներ դա։ Նա ով եղել է 9 տարեկան այդ ժամանակ, ինչո՞վ պիտի խանգարեիք։ Ուներ ցանկություն դա չարեց։ Դեռ որտեք լրջանանք, որովհետև այն ինչ ով ինչ արել է հիմա, նա դրա համար է պատասխան տալիս։ Այն ով ինչ արել է առաջ, դրա համար է տալու պատասխան։ Ամեն մեկի թույլ տված խալը, ես իմ բաժնին, ես իմ մասով եւս պատրաստ եմ պատասխան տամ իմ կողմի թույլ տված բոլոր սխալների համար։ Բայց այն վիճակը, որում այսօր երկիրը հայտնվել է, դուք ընդունեք, խոստովանեք, մեղանչեք, ասեք, որ դա եղել է ձեր մեղքով։ Ընդունեք, որ դուք եք դրա առաջնային տերը, պատասխանատուն, եւ լսեք խորհուրդները։ Լսեք խորհուրդները, որ խորհրդարանը պետք է հանդես գա հայտարարությամբ, դա պետք է պետությանը։ Մի մերժեք նախաձեռնությունները, մի փնտրեք լուպայով մեջը ներքաղաքական որևէ ենթատեքստ, որ ասեք, գիտեք, սա ներքաղաքական հարց է, մենք սրան չենք կարող միանալ, ինչից եք վախենում, ի՞նչն է խնդիրը։ Միասնությունը, միասնության մասին եք խոսում, բերում եք նախագիծը, բա միացեք։ Ի՞նչ եք միանում, ո՞ր մեկին եք միացել մինչև հիմա։ 4-5 նման օրինակ ա եղել մինչև հիմա։ Մի խորհուրդ, ուրեմն նախկին ներկա դիսկուրսը այլևս չի աշխատում, եւ ինքը բումերանգի էֆեկտով հարվածելու է ձեզ։ Հետ մի գնացեք, պատմաբանների խումբ չեք, քաղաքական գործիչներ եք, զբաղվեք քաղաքականությամբ։ Տիգրան Աբրահամյան,